Այդ չարաբաստիկ օրը 1976 թվականի սեպտեմբերի 16-ին տրոլեյբուսը Երևանյան լիճն ընկավ։ Շավարժ Կարապետյանը, որն իր եղբոր հետ վազում էր ափին, 46 հոգու ափանեց։ Նրանցից մոտ 20-ն էին ողջ։ Այս պատմության մասին շատ անգամ է խոսվել։ Հարցազրույցների ժամանակ լողորդ Կարապետյանն ամեն անգամ վերապրել է Երևանում տեղի ունեցած սարսափելի դեպքը։ Ամեն անգամ իր հերոսության մասին խոսելիս նա անպայման հիշել է, ինչպես է հերթական անգամ սուզվել ու մարդու փոխարեն տրոլեյբուսի նստարան դուրս բերել ջրից։ Մինչև հիմա նախատում եմ ինձ, այդ նստարանի փոխարեն մեկին էլ կարող էի փրկել, կրկնում է նա, ու թվում է ներողություն է խնդրում անհայտ չփրկված հոգուց։ Իդեպ հնարավոր է այն ժամանակ Շավարժ Կարապետյանը ոչ թե 20 մարդու է փրկել, այլ ավելի շատ։ Հնարավոր է, ոմանք բժշկական օգնության կարիք չեն ունեցել ու կարողացել են ինքնուրույն հեռանալ։ Բոլորին է հայտնի, թե Կարապետյանը քանի անգամ է լողի ԽՍՀՄ, Եվրոպայի ու աշխարհի չեմպիոն դարձել։ Հայտնի են նաև նրա համաշխարային 11 ռեկորդները։ Գիտենք, որ նա կյանքի 1.5 ամիսը սպանել է հիվանդանոցում, թոքերի բորբոքումն ու արյան վարակը բուժելով։ Մինչև հիմա էլ չի բուժել ու երբեք չի բուժի, այդ բարդացումներն իրենց մասին հիշեցնելու են ամբողջ կյանքի ընթացքում։ Կարապետյանը Երևանից Մոսկվա գնաց 1993 թվականին երկրի համար դժոխային տարիներին։ Այսօր Շավարժ Կարապետյանը ապրում է Մոսկվայում, գործարար է, իրեն հաջողակ է համարում, կոշիկի վերանորոգման ընկերություն ունի, դրանով էլ հացի գումար է վաստակում, իսկ այն չարաբաստիկ նստարանը ամբողջ կյանքի ընթացքում լուռ կշտամբանքի պես շնչից կախված կլինի։ Չէ՞ որ նա փորձառու մարզիկ էր, հստակ գիտեր, քանի սուզում կարող է իրականացնել ու վատնեց դրանցից մեկը, որը մեկի անկրկնելի կյանքն արժեր անպետք նստարանի վրա։ Նա իրեն երբեք չի ների, քանի որ խիղճը չի լռում, եթե ժամանակակից աշխարհը դեռ հիշում է խիղճ բառը։ Իսկ ինչպես էր տեղի ունեցել այդ չարաբաստիկ դեպքը։ Շավարժը շտապել էր օգնության այն բանից հետո, երբ տեսել էր, թե ինչպես է տրոլեյբուսը, որում այդ պահին 92 ուղևոր, քանդել արգելապատնեշն ու ընկել լիճը։ Շավարժը շտապել էր օգնության։ Կրտսեր եղբոր հետ նրանք սուզվել են 12 աստիճան տաքություն ունեցող ջուրը, ապա Շավարժը բաշխել է դերերը, նա սուզվում է, իսկ ամոն բռնում մարդկանց ու տեղափոխում նրանց նավակ, որը թիավարում էր նրանց մարզիչը, և այդպես տեղափոխում մարդկանց ապ։ Որոշման կայացման վազքի ընթացքում հագուստը հանելու և դերերը բաշխելու վրա ծախսվում է 5-6 վայրկյանից ոչ ավելի։ Չթողեցի եղբայրս այնտեղ գնա, եթե չբարձրանայի, նա իմ հետևից կգար, իմ ապահովագրությունը եղբայրս էր, իսկ նա ինձ նման սուզալողորդ էր, ինձ զիջում էր ընդամենը միլի վայրկյաններ, ես հրահանգեցի, որ Կամոյից բացի ուրիշ ոչ ոք ջուրը չմտնի, մնացածը երեխաներ էին, այսինքն պատանի տղաներ և աղջիկներ, ես արգելեցի նրանց ջուրը մտնել, քանի որ սովոր էի պատասխան տալ և թիմի և եղբայրներիս համար, հիշում է Կարապետյան։ Այն ժամանակ Շավարժը բռնել էր տրոլեյբուսի ձողերից և ոտքերի հարվածով կոտրել պատուհանը։ Նրա խոսքով բախտը բերել է, որ ապակին սովորական էր, այլ ոչ թե հատուկ։ Բախտն այնպես էր բերել, որ երբ լողում էր տրոլեյբուսի մեջ, կտրել է ապակու բեկորների վրա ոտքերը և որովայնը։ Դուրս էր հանում մարդկանց մշակված սխեմայով, սուզվում էր բռնում մարդուն, դուրս հանում սրահից, դուրս գալիս ջրի երես, փոխանցում եղբորը, 4 անգամ շունչը քաշում և նորից սուզվում, նորից ու նորից։ Իսկ ջրում տարածվում էր նրա վնասված ոտքերից և որովայնից հոսող արյունը։ Մի անգամ մոտ էր գիտակցությունը կորցնելուն, սակայն օրգանիզմը ավտոմատ կերպով մոբիլիզացվեց, դուրս լողաց ուշքի եկավ, իսկ երբ արդեն ջրի մակերեսին էր, իսկ գիտակցությունը տեղը, տեսավ, որ ոչ թե մարդու է դուրս բերել, այլ նստարանի դերմանտինով պատված բարձը։ Կյանքի ու մահվան եզրին գտնվելիս հաղթանակ տանելը կիսագիտակից վիճակում շատ կարապետյանական է։ Մի անգամ մրցումներից մեկի մեկնարկից առաջ 800 մետր հերթափոխից առաջ մրցակիցներից մեկը թունավորել էր նրա ակվալանգի օդը։ Շավարժը լողացել է 700 մետրը, ապա ևս 25-ը, և հենց այստեղ բալոների մեջի օդն ավարտվել է։ Հասկանում ես, չկա անվախ մարդ, կա հիմար մարդ, բայց երբ պրոֆեսիոնալիզմը փոխարինում է վախին, այդ ժամանակ անվախ ես դառնում։ Սկզբում իհարկե վախենում էի, բայց առաջին սուզումից հետո արդեն վախ չկար, արդեն մարզական բնազդ էր, մրցակցային բնազդը սկսեց աշխատել, այնինչ ձեռք է բերել սպորտում։
հիշում է Կարապետյանը։ Նա խոստովանեց, որ երկու տարբերակ ուներ, կամ անել այն, ինչ արեց, կամ մահանալ տեղում, իսկ երրորդ տարբերակը չէր դիտարկվում։ Իսկ այդ մարզաձևով զբաղվող բոլոր մարզիկների պատիվը, իսկ օլիմպիական խաղերին մասնակցող մարզիկների պատիվը, իսկ ժողովրդի առաջ պատիվն այդ ժամանակ ոնց պահես, լինում է ինքդ քեզ համար ես լողում, լինում է պատասխանատու ես մարդկանց հայրենիքի համար, ասում է Կարապետյանը։ Իսկ հետո Կարապետյանը 45 օր պայքար էր տալիս կենաց ու մահու հետ։ 12 աստիճան տաքության ջրում 1 ժամ գտնվելուց հետո արյան վարակում սկսվեց։ Երևանյան լիճ էին լցվում արդյունաբերական թափոներ։ Շավարշին միանգամից հակաբիոտիկի 6 ներարկում էին կատարում, իսկ երբ ոտքի կանգնեց 46-րդ օրը, ապա իրեն չճանաչեց հայելու մեջ և գիտակցեց, որ օրգանիզմում լուրջ փոփոխություններ են կատարվել։ Թոքերում խորխ էր հավաքվում, կպումներ էին առաջանում, որոնք թույլ չէին տալիս խորը շունչ վերցնել, և թոքերը լցվում էին ոչ թե օդով, այլ ցավով։ Շավաշը հասկացել էր, որ սպորտի մասին պետք է մոռանա, բայց վերջին ռեկորդը սահմանեց կրկին ավտոմատ կերպով։ Հեռավորության վերջում աչքերն աստիճանաբար մթնում էին, լողում էր անջատած մտքով։ Կամոն նետվեց ջուրը ֆինիշից հետո, բարձրացրեց նրան, պտտեցրեց։ Բոլորը կարծում էին, թե այդպես տոնում են հաղթանակն ու ռեկորդը, իսկ իրականում Կամոն առաջին հասկացա, որ Սա մեր լեգենդար հայրենակցի միակ սխրանքը չէ։ Վթարից 2 տարի առաջ 1974 թվականի հունվարի 8-ին տասնյակ մարդկանց է փրկել, այդ թվում և ինքն իրեն։ Մարզիկները վերադառնում էին հին ավտոբուսով, տեղի բնակիչները նույնով գնում էին իրենց գործերով։ Ավտոբուսը սկսեց կանգ առնել, վարորդը դուրս եկավ դուռը բաց թողնելով։ Մեքենան սկսեց ներքև սահել լեռնային ճանապարով, որի մի մասը զառիթափ էր, մյուսը ժայռ։ Բացի այդ, վարորդն առանձնացրել էր իր խցիկն ուղևորներից, ինչ որ վարկյանների ընթացքում Կարապետյանը կարողացավ խցկվել խցիկ և ուղղել ղեկը, ավտոբուսը տանելով դեպի ժայռ։ Ավելի ուշ, երբ մասնագետներն ուսումնասիրում էին կատարվածը, փաստեցին, որ դա միակ ճիշտ տարբերակն էր։ Ամեն ինչ ավարտվեց ոչ միայն առանց զոհերի, այլ նաև առանց տուժածների։ Իսկ Երևանի տրոլեյբուսի պատմությունից 9 տարի հետո հրդեհ բռնկվեց մարզահամերգային համալիրում, և գիտեք, թե ով նետվեց այն մարելու, այո, Շավարս Կարապետյանը։ Ռուսաստանում երկար տարիներ բնակվող և ինքն իրեն ռուս ժողովրդի հայ զավակը համարողը։ Բայց այդ հարցին, եթե ինչ-որ բան կատարվի, ապա ինչ կանի, նա առանց մտածելու ասում է, իսկ էլ ինչ պիտի անեմ, բայց միայն ոչ ծննդաբերություն, խնդրում եմ, ոչ մի դեպքում։